Հələ մի հատ էլ չեն ամաչում, չեն ամաչում։ Ասում են Արաբական Էմիրատներում դղյակներ ունի, վիլաներ ունի։ Հա, սաղ տալիս եմ ձեզ, հենա Բուրջ Խալիֆայով, բանով, սաղ էդ էլ ա իմը, էդ էլ ա, էդ ձև ասեք։ Ինչ կա, տալիս եմ ձեզ, դե վերջ, ամոթ ա էլի, հերիք ա էլի, վայ։ Դզվացեք, էլի բարևոր չպետք է վիլա է, շնորհավորում եմ, լիֆտով, բանով, շնորհավորում եմ, ոտս խերով լինի, բարևոր չպետք։ Ես գնաց եղբայր ջան։ Պատկերացրեք իմ նա, տալիս եմ ձեզ, տալիս եմ ձեզ, թող ձեզ լինի, եկեք էս տեսարանով գեղեցիկ, հայաթով, պահակով, բասեյնով, մեջի ջրով, սաղ ձեզ եմ տալիս։ Եվրոպայի դիտորդներն են, իրանցով, բոլորով, ռուսներով, ամեն ինչով, բոլորին տալիս եմ ձեզ։ Վերցրեք։ Ինչ տեսնում եք, տալիս եմ ձեզ։ Եթե իմն ա, վերցրեք։ Հա, պարոն վարչապետ, վերևրեք մնացել։ Լիֆտը կանչում եմ, ինչ ասում ես, ինչ խնդիր։ Պարոն վարչապետ, բայց ինչ ընդարձակ վիլա է, էսի վիլա որ էսի, չեմ կարող արդեն ասում, սա քաղաք է, սա քաղաք է։ Եթե կարելի է, կարող մեզանից մեկին նշանակեք ստեյ քաղաքապետ։ Վարդերով, բանով, սաղ։ Ստեղ էլ կգաք, կնստեք, կճոճորվեք ու կնայեք Բուրջ Խալիֆին։ Էս էլ իմ աշխատասենյակն ա, իմ աշխատասենյակն ա։ Սենց սաղ տալիս եմ ձեզ։ Եթե իմն ա, եթե իմն ա, եթե տենց սուտ լուրերին հավատում եք, տալիս եմ ձեզ։ Ու հիշեք, ու հիշեք, Դուբայում եթե ձեզ անշարժ գույք ա պետք, ես համարը կթողեմ, իրենից գնեք։ Հաստատ ամենալավ տարբերակները ինքը ձեզ կառաջարկի, բայց սա դե ֆակտո իմը չէր։